Ինքը տեղի դրել, արա։ Արա, արա Մխո, արածդ էդ ի՞նչ էր, արա։ Կարող է ինչ-որ բան ա փոխվե։ Էլ իմ ասածները քո համար տեղ չունի։ Ախպեր, կթողես մի հատ բացատրեմ։ Բա պտի բացատրես, բա ի՞նչ պտի անես։ Դու լը քո արածների համար պտի բացատրություն տաս։ Բայց ես ինչ եմ արել, որ քո ասածի ասնավանյով էդ պոռնիկին ինձ հավասար ընդունեցի, աղբորս արունը մի կողմ դրեցի ու աղ ու հացով սեղան գցեցի, դիմավորեցի։ Էդ ա իմ մեղքը։ Ստոպ, Մխո։ Հələ ինձ պադրոբնի ասա։ Ինչու ես զենքով գնացել հանդիպման։ Ինչու ես կրակել։ Ինչի՞ ա մարդ մեռել։ Հո դու հիվանդ չես։ Բայց ո՞վ ա ասում, որ ես զինված եմ գնացել։ Կարող ա Չոռնին էր զինված եկել, որ ինձ էլ աղբորս նման խփեր ու բիզնեսները խլեր։ Հələ խուրդի ասածներդ, Մխո։ Ուզում ես ասես Չոռնին էր զենքով եկել։ Դակազատ ունես։ Կարոչի Քերոբ սենց։ Երկուսով կուպեում էինք։ Տղեկը դուսը սպասում էին։ Մեկ էլ պրիդյավկա արեց, որ իբր մեր պատճառով ինքը 3 ամիս նստել ա, ու մենք իրան տալիք ենք։ Կամ իրա ասածով ենք շարժվում, կամ ինքը ինձ իտը վալիտ ա անում։ Ուրիշ ի՞նչ էր մնում ինձ անեի։ Քո ասածով դուս ա գալի, որ էդ բեսպրիդելը Չոռնին ա սկսել, ու սաղ ագավորկեքը ինքն ա նառուշիտ արել։ Ա, ցավդ տանեմ։ Ես հո քո խոսքից չէի թռնի։ Հետո ոնց ժոգում եմ, իրա հետևն էլ լիքը ուժեղ մարդիկ են կայնած։ Ու ոնց կարաս դակազատ անես ասածներդ։ Մարդ կա, որ տեսել ա կամ լսել ա։ Մեռնեմ քեզ, դու հիմա լրիվ ասնավանի ունես, համ Չոռնիից, համ իրա համար գարանտ կայնած մարդկանցից պրոս անելու, Չոռնիի արած բեսպրիդելի համար։ Իսկ դակազատ ունեմ, Նեմոյ, հələ բան արա։ Հայան ինչ։ Սրա վրա Չոռնիի մատահետքերը կա։ Ով որ ասես, կարաս ասես զենք բերի դնի։ Կենդանի դակազատ ունես։ Բրատ, որ զենքը հանես պահեց վրես, այդ ժամանակ կուպեում մենք երկուսով էինք։ Ուրիշ մարդ չկար։ Ինչքան գիտեմ, արա, ոչ Թայսոնն ես, ոչ էլ Բրուս Լին ես։ Որ զենքը հանես պահեց վրեդ, ո՞նց չխփեց։ Բժի ջան, Չոռնին վախտին լավ է պարապած ա ելե, լավ է սպորտսմեն ա ելե։ Հա, Մխո։ Հələ ասա տնամ, էդ Չոռնիի ձեռից ո՞նց ես էդ զենքը վեկալը։ Բրատ, հմի որ պատմում, կասեք լրիվ կինո ա։ Էսի որ զենքը պահեց վրես, սեղանը սս բրդի վրեն ու միանգամից շիշը վերցի ինգ ես ջարդի գլխին։ Հետո ինձ մի ձև սս գցի էդ կուպեից դուս։ Նրանից հետո արդեն էլ գրգշ, գրգշ, էլ բան չեմ հիշում, ախպեր, տենց պադրոբնի էլի։ Է ձև, գժանոց։ Էս ի՞նչ ա ասում, արա։ Բրատ, Նեմոն ուզում ա ասի, որ էսի ա իմ զենքը, էնի մենք Չոռնիի ձեռից ենք վեկալը։ Լավ, ասենք Չոռնին եկավ գնաց։ Դրանից հետո խի ես դալշը տվե, արա։ Խի եք էն ադվոկատին խփե։ Խի ենք հացը մեռե։ Թե էդ էլ դու չես եղե։ Չէ, բրատ, էդ մեկը ես եմ եղե։ Բա էդքանից հետո չանեի, խի դու ինձ կհարգեիր դրանից հետո։ Ոշում Մխո, արա, դու ջոգում ես էս թեմայի մեջ ինչքան լուրջ մարդիկ են խառնված։ Ու սրա հետևանքները ինչքան լուրջ ա լինելու։ Բրատ, աղբորս գերեզմանով եմ երդվում, թե ես քեզ սուտ եմ ասում։ Ես սաղ իմ ասածների համար ատվիչա եմ։